Նախ ասեմ, ես շատ վտանգավոր եմ համարում, որ Փաշինյանը սկսել է խոսել Արծվաշենի վերադարձի մասին։ Ասեմ ինչու։ Դա նշանակում է մի բան, որ ինքը պատրաստվում է եւ նրանից արդեն պահանջում են, որ ինքը վերադարձնի այն երեք անկլավները, Քյարքին, հայտնի, որ Տիգրանաշերտ է, Տիգրանակերտն է եւ Տիգրանաշենն է, ներողություն, եւ բանի այդ Տավուշի շրջանի անկլավները, որ վերադարձնի Ադրբեջանին։ Հիմա գիտեք, դա շատ վտանգավոր զարգացում է ու հերթական անգամ ցույց է տալիս Ադրբեջանի դիկտատը Հայաստանի նկատմամբ, որովհետև այսօր մի լուծում կա, կամ մենք պիտի փոխանակենք այդ տարածքները, որովհետև, ասենք, այդ ադրբեջանական անկլավները մեր շատ կարևոր ստրատեգիական ճանապարհների վրա են դրված ու պարզվելու է, որ մեր շատ կարևոր ստրատեգիական ճանապարհները անցնելու են Ադրբեջանի տարածքային այդ բանի տակ, վերահսկողության տակ, որը ես կարծում եմ շատ վտանգավոր բան է։ Արծվաշենը այդ առումով ոչ մի պրոբլեմ չի ներկայացնում Ադրբեջանի համար, որովհետև ինքը մի հատ սենց կտրված, մի հատ կղզյակ է, որը ստրատեգիական որևէ ճանապարհ կամ խնդիր չի բարդացնում Ադրբեջանի համար։ Հետևաբար այս անվստահության պայմաններում, այս կոնֆլիկտայնության պայմաններում, որ մենք այսօր ունենք, եթե մենք գնանք նման փոխանակման, դա էապես խփելու է Հայաստանի անվտանգությանը ու ստրատեգիական շահերին։